Բարի առավոտ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր մենք շարունակում ենք մեր կիսատ շրջագայությունը, կիսատ մնացած շրջագայությունը, Լոռու մարզ ենք գնում։ Եթե հիշում եք, Լոռու մարզի այցելության, այսինքն Տավուշ Լոռի էր, Լոռու մարզում չկարողացանք շրջագայությունը կազմակերպել այնպես, ինչպես պլանավորված էր, եւ խոստացանք, որ անպայման կվերադառնանք։ Եւ հիմա մենք գնում ենք, այսօրվա մեր երթուղին հետեւյալն է՝ Տաշիր, Ստեփանավան, Վանաձոր, Սպիտակ եւ Ապարան նաեւ, որովհետեւ Ապարանում նույնպես չենք հասցրել այս ֆորմատով շփվել մարդկանց հետ։ Իհարկե, ինչպես միշտ, մեր շրջագայությունները կլինեն ուղիղ եթերում, դուք կարող եք հետևել այդ շրջագայություններին եւ նաեւ ընթացքում կլինեն այլ նյութեր եւ ցանկացա այս պահին տեղեկացնել։ Իհարկե, շատ էլի տխուր իրադարձություններ են տեղի ունեցել։ Խնդրում ենք ճանապարհներին լինել հնարավորինս զգույշ եւ պահել հնարավորինս երթևեկության կանոնները, որովհետեւ նաեւ հիմա ճանապարհների լավ վիճակը երբեմն լրացուցիչ գայթակղություն է վարորդների համար, ավելի արագ վարել մեքենաները, ինչը բերում է շատ ցավալի դեպքերի։ Եւ այսօր մենք էլի, վերադառնալով նախնական տեղեկատվությանը, ուղևորվում ենք Լոռու մարզ, Տաշիր, Ստեփանավան, Վանաձոր, Սպիտակ եւ Ապարան։ Այս է այսօրվա մեր երթուղին, լավ եղեք, կհանդիպենք։